Բարի լույս բարեկամներ, հուսամ լավ եք։ Մի լավ լուրով եմ ուզում կիսվել ձեր հետ։ Դուք գիտեք, որ մենք ապրիլի 1-ից բարձրացրել ենք կենսաթոշակները 10,000 դրամով, ինչպես նաև բարձրացրել էինք հետվճարի չափը մինչև 10,000 դրամի չափով և 20%-ի չափով կենսաթոշակից և նպաստներից, և մենք հիմա ունենք նոր թվեր ապրիլ ամսվա, որոնք ամփոփվել են երեկ, և ես ուզում եմ տեղեկացնել, որ հետվճարից արդեն իսկ օգտվում է 531,000 մեր քաղաքացի, ի համեմատ, օրինակ, հունվարի 400,000-ի և այդպես շարունակ, այսինքն 130,000-ով միայն տարվա սկզբից է ավելացել այդ քաղաքացիների թիվը, և հետվճարի միջին չափը հունվարի 4000 դրամի փոխարեն դարձել է 8000 դրամ, այսինքն մենք կարող ենք ըստ էության վստահաբար պնդել, որ գրեթե բոլորի համար կենսաթոշակը բարձրացրել է ոչ թե 10,000 դրամով, այլ 18,000 դրամով, և այդ թիվը մոտենալու է 20,000 դրամին շուտով։ Եվ հետևաբար սա էական բարձրացում է, չհաշված նաև առողջության ապահովագրությունը, որը որ մեր հարյուր հազարավոր քաղաքացիների համար ապահովում է անվճար բուժօգնություն, անվճար դեղորայք և այդպես շարունակ։ Խնդրում եմ, տարածեք տեսանյութը, որպեսզի բոլորն իմանան, որ կենսաթոշակները իրականում բարձրացել են ոչ թե 10,000 դրամով, այլ այս պահի դրությամբ արդեն իսկ 18,000 դրամով։ Ձեզ լավ օր եմ ցանկանում։